Ողջույն, Factor TV-ի տաղավարում հյուրընկալել են քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանին, բարև ձեզ, պարոն Մեհրաբյան, երկար տարիներ Հայաստանի Հանրապետությունը պայքարել է, որ Լեռնային Ղարաբաղի հարցում բացառվի Թուրքիայի ներկայությունը եւ ոչ միայն Մինսկի խմբի ֆորմատով, այլ ընդհանրապես, որպես համանախագահ։ Բայց արի ու տես Դմիտրի Մեդվեդևը, Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի փոխնախագահ, հետևյալն է հայտարարում. տարածաշրջանի իրողությունները այնպիսին են, որ Ղարաբաղյան հիմնահարցի կարգավորումը պետք է քննարկել նաև Թուրքիայի հետ։ Սա ինչ է նշանակում, պարոն Մեհրաբյան։ Սա նշանակում է այսօրվա իրողությունը, որը ֆիքսում է Դմիտրի Մեդվեդևը։ Այսօր ինչ է տեղի ունենում։ Այսօր նոյեմբերի 9-10-ի հայտարարությամբ դադարեցված պատերազմով իր հայտնի արդյունքներով ձևավորվել է մի իրողություն, որտեղ պատերազմի դադարեցման, այսպես ասենք, գլխավոր երաշխավոր համարվում է Ռուսաստանը, որովհետև իր հովանու ներքո է տեղի ունեցել այդ հայտարարությունը որպես փաստ, եւ իհարկե այդ ամենը տեղի է ունեցել Թուրքիայի հետ մինչ այդ տեղի ունեցած համաձայնությամբ եւ կար համաձայնություն, որը այլևս արդեն նաեւ իրականություն է այն, որ Աղդամի հարևանությամբ ստեղծվել է նաեւ ռուս-թուրքական մոնիտորինգի կենտրոն։ Դրանով իսկ լեգիտիմացնելով Թուրքիայի ռազմական ներկայությունը Ադրբեջանում։ Այս իրողության մասին է խոսում Մեդվեդևը։ Այս մասով ոնց որ ասում են սխալ բան չկա։ Կարծես թե Հայաստանի շահերին համահունչ չէ այս իրողության փաստում։ Միանշանակ։ Ուղղակի եկեք ֆիքսենք, որ այս ամենը այնպես չէ, որ երկնքից իջավ, այս կաշան, եփվում էր դեռ 2008 թվականից, այն Մայենդորֆյան հանդիպումից, Ռուսաստանի հայերի միության հետ հանդիպման ժամանակ Սերժ Սարգսյանի կողմից ֆուտբոլային դիվանագիտությամբ, այսինքն այդ դռները Թուրքիայի առաջ դեպի տարածաշրջան կամաց-կամաց բացվում են եւ այսօր մենք արդեն Թուրքիայի ռազմական ներկայության մասին տարածաշրջանում պետք է խոսենք որպես կայացած փաստ։ Պատմությունը ցույց է տվել, որ Թուրքիան եւ Ռուսաստանը հաճախ են պայմանավորվածության գալիս իաշիվ հայկական շահերի, այդպես էր 100 տարի առաջ, այդպես եղավ նաեւ Արցախյան երկրորդ պատերազմում եւ ձեր գնահատմամբ Անկարայի այսպես գեր ներկայությամբ այս տարածաշրջանում մասնավորապես Ղարաբաղում ինչ ռիսկեր են առաջանում Հայաստանի համար։ Այն ռիսկերն են առաջանում նախ եւ առաջ, որ այսօր Հայաստանը այլևս կորցնելու ոչինչ չունի, բացի իր անկախությունից եւ ազատությունից, հա։ Այլ բան չկա եւ հենց դա է այսօր սպառնալիքի տակ, այն որ Հայաստանը որպես սուբյեկտ, եթե ոչ դե յուրե, ապա դե ֆակտո կարող է դադարել գոյություն ունենալ։ Բայց սա է գլխավոր սպառնալիքը։ Բայց սա պետք է փաստորեն հասկանալ նաև պարոն Մեհրաբյան, որ այս ամենը տեղի է ունենում Թուրքիայի առաջ դռների բացում այս տարածաշրջանում, փաստորեն մեր դաշնակցի ձեռքով ինչու, որովհետև Ռուսաստանն ունի իր այսպես ասենք հարաբերություններում արևմուտքի հետ որոշակի առանձնահատկություններ, հա, որոնց տրամաբանության հունով, հա, ընթանալով նա գալիս է այն համոզման, որ Թուրքիայի հետ նա ունի շահերի ընդհանրություն, մի կողմից, բայց մյուս կողմից էլ այդ շահերի ընդհանրության պարագայում էլ ներկայումս ստեղծվել է մի իրավիճակ, երբ Թուրքիայի այդ Ռուսաստանի տեսակետից նույնիսկ ավելորդ ակտիվությունը Ռուսաստանը ուղղակի հնարավորություն չունի մինիմիզացնելու համար։ Այսինքն այստեղ Ռուսաստանը կարող է ընդհանրապես ադապտացվել այդ նոր իրողություններին, փորձելով սեփական օգուտը կորզել արդեն իսկ ձևավորվող իրողություններից, հա, այսինքն եթե կա մի իրողություն, որը դու փոխել չես կարող, ապա օգտվիր
այդ տրամաբանությամբ։ Օգուտը քաղել, ասում եք Ռուսաստան, իսկ Հայաստանը այս բանը։ Հայաստանին ոչ մեկ չի հարցնում, իսկ Հայաստանին ինչ է ձեռնտու, ինչ չէ։ Հայաստանը շահերը ստորադասված են եղել վաղուց, ստորադասված են եղել նախկին իշխանությունների կողմից, ստորադասված են եղել ուրեմն անպատիժ կոռուպցիայի դիմաց, ստորադասված են եղել իշխանության անփոփոխելիության երաշխիքների դիմաց եւ որպեսզի այդ ամենը ամրապնդվի նաեւ Հայաստանի ռազմավարական նշանակության գույքը Ռուսաստանին նվիրելու դիմաց, այս ամենի հանրագումարում էլ մենք ստանում ենք այն իրավիճակը, որը ստանում ենք եւ այսօր փաստորեն Հայաստանը նման է մի թռչունի, որի թևերը կտրած են, փաստորեն։ Ռուսաստանի Դաշնության անվտանգության կառույցը, որի փոխնախագահն է Մեդվեդևը, պատերազմի ընթացքում փաստեց ընդ որում բարձրաձայն, որ Թուրքիան ահաբեկիչներ է բերել Լեռնային Ղարաբաղի դեմ օգտագործման, բայց պատերազմից հետո այդ հարցը, այդ փաստին նույն Մեդվեդևը չի անդրադառնում, այսինքն շրջանցում են, ինչու։ Ինչ որ բնականաբար ինչ որ ծառայությունների դիմաց որը նրանց մատուցում է կամ կարող է մատուցել Ալիևը կամ Էրդողանը կամ երկուսն իրար հետ վերցրած։ Եվ փաստորեն, այո, դրա մասին առաջինը բարձրաձայնել է Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայության ղեկավարը։ Նրան երկրորդել են նաև Փարիզից, նրան երկրորդել են Վաշինգտոնից, նրան երկրորդել են Թեհրանից, բայց այդ ամենը մենք տեսնում ենք շարունակություն չի գտնում եւ այսօր այսպես ասենք այս պահի ստոպ կադրում, հա, այս նվագախմբի գլխավոր դիրիժորը Մոսկվան է, բայց որը չի կարող իր փայտիկը թափտալ առանց Անկարայի հետ այդ շարժումները համաձայնեցնել։ Դրա մասին էլ հենց խոսում էր Դմիտրի Մեդվեդևը։ Հիմա Արցախի կարգավիճակի մասով, հա, Ռուսաստանի դիրքորոշումը պարզ է, թե Պուտինի, թե Մեդվեդևի շուրթերից հնչում է, որ այդ հարցը հիմա չի կարելի քննարկել, դա պետք է թողնել ապագային։ Հայաստանը չի ճանաչել Ղարաբաղի անկախությունը, այս մասին չգիտես ինչու մոռանում են, ասում է Մեդվեդևը, բայց իրականում դա հենց այդպես է, այդ իսկ պատճառով կարգավիճակի մասին հարցը ավելի լավ է թողնել ապագային։ Եվ նա շեշտում է, որ Հայաստանում էլ տարբեր կարծիքներ կան, տարբեր քննարկումներ կան այս հարցի վերաբերյալ։ Սա դաշնակցային մոտեցում է մեր նկատմամբ, երբ Ղարաբաղը Ադրբեջանի տարածք է հայտարարվում։ Հասկանալի է։ Ես չեմ ուզում այս ամենին բարոյական գնահատականներ տալու, դիրքերից ինչ որ մեկնաբանություններ անել, որովհետև դա անիմաստ, անօգուտ զբաղմունք է։ Ի վերջո սա քաղաքականություն է, որտեղ յուրաքանչյուր խաղացող, մեծ թե փոքր, իր հնարավորության սահմաններում լուծում է սեփական հարցերը։ Իսկ դաշնակիցների հարցերը։ Լսեք, եւ նորմայից դուրս չէ այն, որ Ռուսաստանն էլ լուծում է իր հարցերը այն ձևերով, որ ձևով, այսպես ասենք, կարողանում է, որ ձևով որ չի ամաչում, հա, որ ձևով որ ձեռքերը հասնում են, հա, այստեղ տարօրինակը դա չէ։ Տարօրինակն այն է, որ Հայաստանն է, որ չգիտեմ ինչով է զբաղված եղել մինչև հիմա, հա, տարիներ ի վեր, ինչով է զբաղված հենց հիմա եւ ամենատարօրինակն էլ այն է, որ կան իրենց հայկական կոչող սուբյեկտներ, որոնք զբաղված են ոչ թե Հայաստանի հարցերը լուծելով, այլ զբաղված են
Հայաստանի հաշվին սեփական հարցերը լուծելով եւ ծառայելով ուրիշներին, որպեսզի ուրիշները լուծեն իրենց հարցերն, այդ թվում նաեւ Հայաստանի հաշվին։ Այսինքն եկեք նորման աննորմալությունից զանազանենք, հա։ Եվ էլ եմ ասում, չտարվենք բարոյական գնահատականներին, բա ինչու, բա մեզ խաբեցին եւ այլ եւ այլ։ Խելք ունենայինք չխաբեին։ Ասվել էր դրա մասին։ Ականջ ունենային, լսեին, չխաբվեին։ Եվ այլն եւ այլն։ Այսինքն ես էլ եմ ասում, բացի դրանից, որ մեր եթերային ժամանակն է ափսոս, անիմաստ խոսակցությունների վրա, արժեք չունեցող խոսակցությունների վրա ծախսելու համար, նաեւ ուղղակի Իրեք ինչ հասարակությանը ռացիոնալ մտածողության դաշտից հանելը նման խոսակցություններով դա մեծ վատություն է, որը կարելի է անել հասարակությանը։ Լավ, եկեք առաջ անցնենք, երբ Ռուսաստանի Դաշնության ղեկավարությունը հայտարարում է, որ Ղարաբաղը Ադրբեջանի տարածք է միջազգային նորմաների, դուք նաև քաղաքական կուսակցության ներկայացուցիչ եք, պարոն Մերաբյան, ինչու քաղաքական դաշտում հատկապես այն շրջանակները, որոնք Ռուսաստան-Հայաստան դաշնակցային հարաբերությունները պարբերաբար շեշտում են եւ ԵԽԽՎ-ում Ռուսաստանի Դաշնության շահերը կամ մասնավորապես Պուտինի շահերն են առաջ տանում քննադատելով ռուսաստանցի նույնիսկ Ռուսաստանի ներքաղաքական հարցության վրա փորձում են ամենաստորաքարշ ձևով քծնել եւ պաշտպանել Պուտինին, այո։ Իսկ ինչու Հայաստանի շահերը չեն պաշտպանում։ Ես Պուտինի այդպիսի հարց է։ Ես նախորդ ձեր հարցերին պատասխանելուց այդ ֆենոմենի մասին, sense ճակերտներով ֆենոմենի մասին ասեն խոսեցի։ Այո, հենց աննորմալը մեր իրականության մեջ հենց դա է, այլ ոչ թե այն, որ Ռուսաստանն անում է այն, ինչ իր շահերից բխում է։ Բազմիցս է ասվել, որ այո, Ռուսաստանի շահերից է բխում տարածաշրջանում հարցերը լուծել Թուրքիայի հետ միասին։ Եվ այսպես ասենք, առաջին տեղում ունենալով, հա, որպես տարածաշրջանում իր համար որպես Grand-Prix, հա, այսպես ասենք, թիվ 1 մրցանակ ունենալով Ադրբեջանը եւ ոչ Հայաստանը։ Այո, ասվել է դրա մասին։ Ինչ էին պատասխանում, որ մենք սեպ ենք խրում մեր դարավոր բարեկամության մեջ, հա։ Դե հիմա ինչպես ասում են, կերեք բարի ախորժակ։ Բայց ես էլ եմ ասում, եկեք այդ բարոյական գնահատականների դաշտից դուրս գանք։ Այո, Ռուսաստանը տանում է այն ռացիոնալ քաղաքականությունը, որը բխում է իր շահերից, եւ հետեւաբար այն մասով, որ մասով չի համապատասխանում մեր շահեր, հա, Հայաստանը պետք է անի իր քայլերը, որքանով որ նա կարող է դա անել։ Եվ այս դեմագոգիան, հա, դարավոր բարեկամություն, չգիտեմ եւ այլ, այդ ամեն ինչը մի կողմ դնելով, էլ եմ ասում։ Մենք պետք է խոսենք ռացիոնալ քաղաքականությունից։ Ասվեց հետեւյալը, որ Հայաստանի համար բացարձակ առաջնահերթություն է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի խնդիր։ Այո, դա այդպես է։ Որովհետև եթե Ղարաբաղի կարգավիճակի հարցը մնում է անորոշ, ապա ցանկացած հարց մեր տարածաշրջանում, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետությանը վերաբերվող այդ Ղարաբաղյան հարցի համատեքստում Ռուսաստանն ունենում է մոնոպոլիա մեկնաբանելու ցանկացած ձևով իր ձևով նա կուզի, չունենալով դրա կաշկանդված չլինելով որևէ միջազգային պարտավորությամբ։ Այսօր Ռուսաստանն ունի երկու հայտարարություն իր գործողությունները լեգիտիմացնելու համար, որը նույնիսկ համաձայնագիրել չէ, որպեսզի այնտեղ լինի ռուսական ռազմական ներկայություն եւ այդ ներկայությունը չունի որևէ միջազգային մանդատ։ Այս իրավիճակում Ռուսաստանը ինչպես է վարվելու։ Դե այսպես ասենք, ով իրեն խելոք պահի, նրա համար
բարենպաստ ձևով։ Ով իրեն խելոք չպահի, նա կունենա խնդիրներ։ Իսկ խելոք եթե ոչ խելոք, դա որոշում է միայն եւ բացառապես Ռուսաստանը։ Իհարկե, նաեւ խորհրդակցելով Անկարայի հետ։ Սա է իրականությունը։ Հիմա Ինչ լուծում այս արատավոր շրջանից դուրս գալու համար մեզ անհրաժեշտ է որոշակիություն, հա, այսինքն միջազգային հենքի վրա, հա, հիմնված որոշակիություն, իսկ դա գալիս է այո Արցախի կարգավիճակից։ Այստեղ պետք է ձեռնարկել, պարոն Ամիրաբյան, ներեցեք, երբ արևմուտքից մասնավորապես Ֆրանսիան օրինակ հստակ, շատ հստակ նշում է, որ կարգավիճակի հարցը այսօր պետք է լուծել, Միացյալ Նահանգներից էլ նման հայտարարություններ լինում են։ Այստեղ մեր քաղաքական ներհայաստանյան շրջանակներից այսպիսի տեսակետ է գալիս։ Հիմա արևմուտքը խանդելով ռուս խաղաղապահների ներկայությունը Ղարաբաղում փորձելու է սեպ խրել Հայաստան-Ռուսաստան կարգավիճակի հարց բարձրացնելով, այսպես փորձելով Հայաստանին իր կողմը քաշել եւ մեզ կտրելով մեր դաշնակցից։ Ցածր սոցիալական պատասխանատվությամբ քաղաքական սուբյեկտներն, ինչպես դա բնորոշում էր հայտնի դասականը, հա, եւ նրանք բացարձակապես կապ չունեն Հայաստանի Հանրապետության շահերի հետ, նրանք հանդես են գալիս որպես օտար ուժերի պրոքսիներ Հայաստանի քաղաքական դաշտում։ Նրանց տեղը քաղաքական աղբանոցն է։ 1. Երկրորդը, անկախ նրանից նրանք ինչ են ասում, ինչ չեն ասում, հա, շունը հաչում է, քարավանը գնում է, գիտեք։ Ամբողջ հարցն է ուր է գնում քարավանը։ Թե չէ ինչքան քանի եթե քարավանը գնում է, այո, շներն էլ կարող են հաչալ, հա, ես սա ասում եմ ոչ թե զուտ միայն խորհրդանշական իմաստով, սա ոչ թե վիրավորական պետք է համարել, էլի, հա, չնայած տեղ ունեմ նաև շատ չոր բնորոշումներ տալու նման անպատասխանատու եւ անբարոյական մարդկանց նկատմամբ, հա, ես էլ եմ ասում, այս որտեղ են մեր շահերը համընկնում եւ որտեղ են հակասում այլ սուբյեկտների հետ, հա, մենք այստեղ գոնե ինքնախաբեությամբ չպետք է զբաղվենք։ Մենք այսօր տեսնում ենք, որ ամենաստորակաշ ձևով շատ ու շատ սուբյեկտներ Հայաստանում, անձինք, այսօր ծառայում են օտար ուժերին, կարևոր չի որ օտար ուժերին, բայց դա անում են, ասում եմ, ամենաստորակաշ ձևով եւ չխորշելով անգամ դա անել Հայաստանի Հանրապետության կենսական շահերի հաշվին եւ ի հեճուկս այդ շահերի։ Սա է ամենամեծ աննորմալությունը մեր իրականության մեջ։ Մնացածը այո քննարկելի է։ Մնացածը կարելի է բանավիճել։ Մնացածը աքսիոմա չէ, հա, թեորեմ է, որը անհրաժեշտություն ունի ապացուցելու։ Այդ ամենը լրիվ նորմալ է, բայց ես էլ եմ ասում, երբ մի դեպքում, երբ մենք ուղղակի խոսում ենք Հայաստանի Հանրապետության իրական շահերից եւ չենք զբաղվում մանիպուլյացիայով կամ չենք զբաղվում դեմագոգիայով։ Ներքաղաքական հարցերին անդրադառնանք, ընդդիմություն կարծես թե որոշակի հստակություն է մտցնում իր գործողություններում։ Հիմա ասեմ, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը պատրաստվում է մասնակցել, հիմա հարցը ձևակերպեմ, պարոն Մերաբյան, ընտրություններին եւ հաղթել, Վազգեն Մանուկյանը փաստորեն 16 ուժերի առաջնորդը իշխանությունը զորով վերցնելու տարբերակ է դիտարկում ապստամբությունը պետական շենքեր գրավելը։ Ձեր կարծիքով ինչպիսին է լինելու առաջիկա քաղաքական զարգացումները։ Գիտեք ինչ, առաջիկայում սպասում են բավականին լարված իրավիճակ, հա, բավականին թեժ զարգացումներ։ Այո, հենց այս անպատասխանատու սուբյեկտների ջանքերով։ Ինչ է կանխատեսում։ Դե գիտեք ինչ, կարող ենք ընդհանրապես կանխատեսել, թե մարդիկ ինչի են միտված։ Ես էլ եմ ասում, երբ ամբաստանյալ Քոչարյանն իր բերանը բացում է, հա, եւ սկսում է խոսալ քաղաքական թեմաներով, ապա պետք է հասկանալ, որ այնտեղ չկա քաղաքականություն եւ չկա քաղաքական գործիչ, հա? Այնտեղ կա մեջքից կրակող։
Եվ այդ խոսակցություններից գալիս է արյան հոտ։ Եվ ավելացնելու այստեղ բան չունեմ, այո, հասարակությունը պետք է կանգնեցնի Քոչարյանին, ամբաստանյալ Քոչարյանին, եւ մեր դատական իշխանությունը պետք է մինչև վերջ հասցնի այն դատական գործը, որի մասին 80 հատորով դրված է, եւ այսօր այդ փաստաբան կոչվածները զբաղված են դեմագոգիայով, ժամավաճառությամբ, հա, եւ կրկեսի են վերածել այդ ողջ դատավարությունը։ Դա մեկ։ Ինչ վերաբերվում է Վազգեն Մանուկյանին, Վազգեն Մանուկյանի ասածներում հանցակազմի արկայության հետ կապված իրենց եզրակացությունը դեռ պետք է տան եւս մեր իրավապահները։ Հա? Եթե չեն տալիս, նշանակում է եթե չեն տալիս, այդ նշանակում է իրենք իրենց ֆունկցիոնալ պարտականությունները չեն կատարում։ Դա միայն դա է նշանակում, այլ բան չի նշանակում։ Եվ դրանց կոչել անդիմություն, հա, դա առնվազն տերմինաբանական սխալ է։ Դրանք անդիմություն չեն։ Հա, դրանք կապ չունեն Հայաստանի Հանրապետության հետ։ Նրանք տարիներով պարազիտացել են 94 թվականի հաղթանակի վրա, հիմա փորձում են շարունակել պարազիտանալ, բայց այս անգամ արդեն պարտության վրա։ Հա? Սրանք քաղաքական պարազիտներ են։ Եվ սա կոչել են դիմություն, թե քաղաքագիտական տեսակետից է սխալ, տերմինաբանորեն է սխալ, բոլոր առումներով սխալ է։ Էլ չեմ ասում, որ այս ձեր նշած այդ սուբյեկտները ապրիորի մերժված են հասարակության կողմից։ Ընտրություն չի եղել, ինչպես եք դուք որոշում, որ մերժված են։ Եղել է հեղափոխություն, որի ընթացքում նրանք մերժվել են եւ ընտրության ժամանակ այդ մերժումը եւս մեկ անգամ կամրագրվի։ Հեղափոխությունից հետո եւս եղել են ընտրություններ, նրանք մերժվել են եւս մեկ անգամ կմերժվեն արտահերթ ընտրությունների ժամանակ եւ այդտեղ որևէ կասկած լինել ուղղակի չի կարող։ Ռոբերտ Քոչարյան, երբ ասում եք կհաղթի, ինչի վրա է հույս դնում։ Դուք ասում եք մերժված են։ Բայց նրան չի ընտրություններում հաղթելու շանս նա չունի, հետեւաբար նա հույսը դնում է ոչ ընտրական ճանապարհներով հաղթանակի հնարավոր հաղթանակի վրա է հույս դնում, այնպես ինչպես նա դա արեց 97, 98 եւ 99 թվականներին եւ մարդիկ դրա մասին չեն մոռացել։ Եվ նրանք կհիշեցնեն անհրաժեշտության դեպքում։ Ընդդիմության մեկ այլ սեգմենտ կա, որը փողոցում չէ, այլ խորհրդարանում է կամ կուսակցական գրասենյակներում, այսինքն ավելի շատ այսպես հեռուստաընկերություններով, լրատվամիջոցներով են հանդես գալիս եւ այդ արմատական թևը չեն ներկայացնում։ Ինչ է կարծում, հասարակությունը այս տարածքում ինչ որ հետաքրքրող բան կգտնի, գաղափար։ Գիտեք ինչ կա, այդ երկու կուսակցությունները, որը դուք վկայակոչեցիք, դրանցից մեկը զբաղված է ուղղակի քաղաքական գործընթացներ փչացնելով, հա, անգլերեն դա spoiling-ը կոչվում, հա։ Որը դուք նկատում իմացողը կիմանա։ Իսկ մյուսը ընդհանրեն անդամակցում է այդ 17 թե 16, թե 15 արդեն հաշիվնել են կորցրել այդ պլյուսներին։ Հետևաբար խորհրդարանում նրանց ներկայության կամ ոչ ներկայությունը դա որևէ բան չի փոխում, հա։ Բայց մյուս կողմից էլ այո, ակնհայտ է, որ այդ 17 պլյուսն այդքան էլ միատարր չէ։ Եվ այդ հակասությունները կամաց դուրս են գալու ջրի երես, որովհետև դա մեռելածին պրոյեկտ էր, որը փորձում էր ակտիվություն դրսևորել, հետո իմիտացիա անել եւ հասարակական արձագանքը ուղղակի ցույց տվեց, որ նրանք
պարզապես չունեն եւ չեն կարող ունենալ սոցիալական հնարավոր։ Այդ պարագայում ինչու է ընդդիմության այդ թևը արմատական, այսպես դիրքերից հանդես գալիս, այսինքն բաց խոսում են ապստամբության շենքեր գրավելու Դե մասին։ ես էլ եմ ասում, նրանք շատ դեպքերում իմ սուբյեկտիվ գնահատականով հատում են նաեւ քրեական օրենսգրքով սահմանված կարմիր գծերը եւ այդ իմաստով ես բոլոր իրավունքներն ունեմ ինձ վերապահելու, կշտամբելու մեր իրավապահ համակարգին եւ նաեւ իշխանությանը, հա, որովհետեւ քանի քաղաքական աղբը փողոցներում է, դրա թիվ 1 մեղավորը իշխանությունն է, որովհետեւ ինչի համար եք դուք արել հեղափոխություն, որովհետեւ երկրում ռեֆորմներ տեղի չէին ունենում, տեղի էր ունենում ռեֆորմների իմիտացիա։ Այսօր տեղի են ունենում ռեֆորմներ։ Շարունակեմ միտքս։ Դուք արեցիք հեղափոխություն, ինչի համար, որպեսզի անեք ռեֆորմներ։ Բա արեք։ Ինչի չեք անում։ Նախկիններն Դուք չեք անում եւ մեզ տալիս եք գիտահետազոտական բացատրություններ, թե ինչու չպետք է անեք, հա, կամ ինչու մենք պետք է համբերենք մինչև դուք անեք եւ այլ եւ այլ։ Բայց աղբը բարձրացել, ինչպես ասում են, եւ ուտում է մարդկանց, հա։ Ընդ որում ձեր թողտավության պայմաններում, հարգելի իշխանություն։ Ձեր իրավապահները, չգիտեմ ինչով են զբաղված, չեմ ուզում ավելի վատ բան ասել։ Բա գնացեք, զբաղվեք ձեր անմիջական պարտականություններով եւ հանրային անվտանգությունից բխող ձեր քայլերը բարի եղեք անել։ Այսինքն սպառնում են, որ կսպանեն այս կամ այն պաշտոնյանին եւ ոչ մի բան։ Կոչ են անում գրավել բռնի ուժով պետական կառավարման օղակների պատկանող շենքերը։ Դուք էլի ձեն չեք անում։ Ինչ անենք։ Լավ, ձեր հետ ո՞նց խոսանք մենք ուրիշ։ Ինչ կա այստեղ, պարոն Մերաբյան, այսինքն պետք է որ քայլերը པարզ լինեին, հա, ինչու այն կողմից պատասխան adekvat չի լինում։ Դե ես կոչ եմ անում այդ հասցեատերերին հրավիրել այստեղ իմ տեղը նստացնել եւ տալ այդ հարցերը, ասել դուք ինչ եք մտածում։ Հա։ Եվ դուք որ իրավունքով եք այս ամենը բերել հասցրել այս վիճակի։ Եվ այլն եւ այլն։ Եվ հիմա էլ փաստորեն մենք քաղաքական process-ը, որը մեզ դուրս կբերի այս բազմաշերտ ճգնաժամից, իսկ մենք այսօր բազմաշերտ ճգնաժամի մեջ ենք, հա, պատերազմում, նախ պատերազմի հետևանքով երկրորդը պատերազմի արդյունքների հետևանքով, հա։ Այո, այս ամենը մեզ թույլ չի տալիս, որ մենք կենտրոնանանք մեր անելիքի վրա, հա։ Եվ իրականում կառուցողական, քաղաքական օրակարգ ձևավորենք եւ շարժվենք առաջ։ Եվ այս եթերային աղմուկը, հա, կամ մերձ եթերային, կամ փողոցային, հա, այս թունավոր դեզինֆորմացիայի այս գերդոզավորումը, այո, այսօր շեղում է քաղաքական սուբյեկտներին իրենց հիմնական, այսպես ասենք, հանրության առաջ իրենց պարտականությունները կատարելու։ Պարոն Մերաբյան, երբ իշխանությունը դուք արձանագրում եք, որ չի գնում համակարգային ռեֆորմների, այսինքն ժողովրդավարական բարեփոխումներ, պետության հիմքերը, պետական ինստիտուտները այսպես վերանորոգելու, վերականգնելու, այդ պարագայում նույն Ռոբերտ Քոչարյանի կամ Սերժ Սարգսյանի կամ Վազգեն Մանուկյանի այդ նախկին շրջանակը ներկայացնող քաղաքական ուժերի շանսերը չեն մեծանում նույն այս իշխանությունը։ Ես գիտեք ինչ կա, մենք 1000 հարց կարող ենք ունենալ գործող իշխանությանը։ 1000 հարց, 2000 հարց եւ կտանք այդ հարցերը, բայց դա չի նշանակում, հա, եւ չի կարող նշանակել որևէ կերպ, որ այն այլևս մերժված այդ հակապետական, հակազգային, հա,
տասնամյակներով հասարակության վրա պարազիտացած այդ սեգմենտը պետք է հավակնի, չգիտեմ, ռևանշի։ Դա բացառվում է, ել եմ ասում, բացառվում է եւ թող չփորձեն դրա վրա խաղանել։ Եվ նույնիսկ եթե իշխանություններն էլ իրենց բարձրության վրա չեն, ել եմ ասում, դա չի նշանակում, որ դա մեծացնում է նրանց շանսերը, սա որպես բանաձև կուզեի, որ ընկալվեր։ Շնորհակալություն պարոն Մեհրաբյան զրույցի համար։ Factor TV-ում հյուրընկալել էին քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանին։